Այսօր Լոռու մարզի Գուգար համայնքում տեղի ունեցած խոշոր հրդեհի հետևանքով տուժած 6 ընտանիքների ժամանակավոր ապաստանի 1 ամսված ախսերը կհոգա համայնքը, մեծացրույցում նշեց համայնքի ղեկավարը։ Հիշեցնենք, որ Գուգար համայնքում այսօր բռնկված հրդեհի հետևանքով տանիքից զրկվեց 13 մարդ, երկարկանի շենքը եւ գույքը ամբողջովին այրվել են, պատճառները ճշտվում են։ Տեղավորվել են իրաց հարազատների մոտ, ասել են բնակարան ճարեք, մի ամսվա գումար ես կտամ, հետո կտեսնենք էլի տարիք փոքրի կառավարությունը ինչ կանի։ Վերադառնալով համայնքային խնդիրներին, համայնքի ղեկավարը նշեց, որ հիմնական խնդիրներն այնքան էլ շատ չեն. 6650 բնակիչ ունեցող համայնքում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Ճանապարհները համայնքում անբարեկարգ են, դպրոցի և մշակույթի տան շենքերը նորոգման կարիք ունեն։ Համայնքում խմելու ջրի հետ կապված խնդիր չկա։ Գուգարքն ունի 1850 տնտեսություն։ Խնդիրները հիմնականում մանկապարտեզ մեծ համայնքա չունենք, գործումա հիմնական դպրոցի մասնաշենքում ճանապարհների խնդիր ունենք, հիմնականը դա։ Անի Հարությունյան, Մոլորակ։